Այսօր նաև խոսեց մեկ այլ բանի մասին, ասաց 1000 դրամի մակարդակով պետական ծախսերի արդյունավետության հարցը իրենց ամենօրյա օրակարգում է։ Հիմա այսպեսի հարց։ Մեկ ընդհատեմ էլի ձեզ։ Կասկածում եմ, որտեղ այդ պարագայում ծրագրային բժշկավորման համակարգը քանդուք հարաբ չեն անի, ինչպես հիմա են արել, որտեղ ծրագրային բժշկավորումը հենց այն էր, որ ապահովել էր պետական բյուջեի վերջին լումայի արդյունավետ ծախսելը։ Ահա։ Երկու տարվա ընթացքում ոչ թե առաջ է գնացել այդ գործը, այլ քանդուք հարաբ է արված։ Ես հարցը ձևակերպեմ դրանից բացի։ Հիմա Երևանում ամանորյա միջոցառումների 700 000 դոլարի ծախսը, շրջան պարգևատրումները, սեփական տան զրահապատումը, գործուղումները անթիվան համար, սրանք արդյոք վկայում են 1000 դրամի ծախսի արդյունավետության մասին։ Շատ լավ ասեցիք, իհարկե դրանք ճիշտ հակառակի մասին վկայում։ Պետք է մի բան լավլացնեիք, որ կատաստրոֆիկ աճել են մեկ աղբյուրից գնումները, ինչը բոլոր միջազգային փաստաթղթերը նայեք, հենց կոռուպցիայի հիմնական հնարավորություններն են։ Մեր ժամանակ մեկ աղբյուրից գնումները դուք շատ էիք քննադատվում մեկ աղբյուրից գնումների համար։ Բայց այս ժամանակ այդ գիտեք հայտնի խոսքա չէ, որ ասում է իրենք տեսնում են ուրիշի աչքի փուշ, իրենց աչքի գերանը չեն տեսնում։ Հիմա տեսեք, Երևանի այդ տնակատարության իրականացնող կառույցը էլի մեկ աղբյուրի գնով է արվում, բայց դա չի կարևորը։ Այսինքն բացի դրանից կարևորը նաև, որ ինքը գտնում է սև ցուցակում։ Այդ նույն քաղաքապետարանի կողմից կազմված սև ցուցակում գտնվող կառույցին իրանք մեկ աղբյուրից պատվիրում են իրականացնել։ Այսինքն այդտեղ բացատրությունների կարիք էլ չկա։ Կոռուպցիան ամենուրեք, ամենուրեք։ Վերջերս էլ հայտնի դարձավ, որ իմ քայլի դաշինքի պատգամավորի թեկնածուն մեկ աղբյուրով մասնակցելու է ՊՆ-ին դիզվառելիքի մատակարարման առավելյուս, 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 իհարկե։